Նապոլեոնը դե հայտնի խոսք ունի իր, բայց որ դեպքում է, որ ժողովուրդը կարա կռվի, կարա կռվի մինչև վերջ ու կարա հաղթի։ Էսի հռետորական հարց ու հաջորդ հարցս։ Հարց չէ, թեմատիկ հարցադրում որպես այդպեսին։ 90-ականներին Արցախյան առաջի պատերազմում մենք հաղթեցինք։ Ես մի քիչ ուրիշ ձևի եմ այդ ամեն ինչին նայում։ Փայլուն մտքեր արտահայտող Նապոլեոնից ավելի փայլուն մտքեր ասողներ կան, ճիշտն ասած, մանավանդ արևելքում, հեռավոր արևելքում։ Հեռավոր արևելքում ասում են, որ հաղթանակը, քո հաղթանակը, քո հակառակորդի մեջ է, իրանից է կախված։ Բայց քո պարտությունը քո մեջ է։ Դու կարաս չպարտվես, ինչ էլ լինի։ Այն ինչ որ հիմա ցույց է տալի Իսլամական Իրանական Հանրապետությունը։ Փախչելու տեղ չկա։ Բաժանորդագրվիր եւ իմացիր ավելին։